Ես ծոմա, ուստումա բանակային մինասանա ցավակը, ու դա իր մոտ քրոնիկ բնույթ է գրում։ Հայաստանի Հանրապետությունում որևիցե մեկը, ես լսել եմ հարցազրույցը, որևիցե մեկը կոնկրետ անձերով չի զբաղվում, այլ չեմ ասում, որ այդ կոնկրետ անձերը շատ չնչին և շատ, այսպես ասած, անկարևոր են Հայաստանի Հանրապետության պետականության և պետականաշինության մեջ։ Իրենց համակցությունը, իրենց գործողությունները Հայաստանի Հանրապետության դեմ, այս սա է խնդիրը և դրան է ստացելու պատասխան։ Ինչ վերաբերում է իր ինչ-որ էլի բան ասում։ Հայաստանի Հանրապետության միջոցով։ Ես այդ բաներին չեմ մասնակցել, ես այդ խոսակցությունին չեմ մասնակցել, պարզվում է, որ պաստորեն ինքը որևիցե տեղից նաև իմացել է։ Ես այդ խոսակցությունին չեմ մասնակցել, եթե հանձնարարական է եղել և Արտուր Վանեցյանը հանձնարարություն է կատարել, ուրեմն դրա պատճառներ ու առիթներն են։ Եթե չի եղել, չի եղել։ Ինչ SMS-եք դուք ստացել Նիկոլ Փաշինյանի ելույթի օրը թույլ տվեք եւ ավելին այդ SMS-ը նաեւ գրառել է վրա բովանդակությունը հետո։ Ուրեմն որևիցե SMS, որը որ ես գրառել եմ եւ ելույթից մեջ օգտագործել եմ, չկա ու չի կարող լինել, խմբակցության անունից ելույթը եղել է գրանցված մինչ պարոն Մարությանի ելույթը, եղել ընդամենը երկու ելույթ խմբակցության անունից, իրենց խմբակցության անունից դուրս է եկել և ելույթ ունեցել Էդվարդ Մարությանը, մեր խմբակցության անունից ելույթ ունեցել ես, և այդ առաջարկը եղել է մինչ այդ ելույթը։ Փաստորեն, եթե SMS-ի մասին ենք խոսում, ինքը երևի խառնում է իր աշխատելաոճը, մեր աշխատելաոճը, որովհետև ներողություն մի ընդհատեք։ Մի ընդհատեք, դուք ինձ ընդհատում եք, չեմ պատասխանում ձեր հարցերին։ Այդ նմանատիպ աշխատ, պարոն Մարոյան, դուք եք, նման ձևով աշխատելա ոչ մեր մոտ չկա, ես շատ շուտվանից ճանաչում եմ պարոն Փաշինյանին, շատ շուտվանից աշխատում եմ, մեր wording-ը, մեր խոսակցությունը, մեր մտածելակերպը շատ բաներում համընկնում է և կարիք չկա, որպեսի ալինը ելույթն է, ինչ-որ մեկ իրան SMS-ով։ Ինչ SMS էիք դուք ցույց տալիս մինչև հարցը։ SMS չէի ցույց տալի, նկար էի ցույց տալի, որտեղ որ fake-ը Էդմոն Մարոյանների սիրած fake-երից մեկը, նկարը ցույց կտա։ Էդմոն Մարոյանին իրական օգտատեր էր։ Հա, եւ ճիշտ եք համարում իրավապահների չարձագանքել այն դեպքում, երբ որ պատգամավորը խմբակցած, ես վստահ չեմ, որ տենց բանկա բացառված է, որ իրավապահները չարձագանքել, բացառված է, որովհետեւ ներկայացնում է գրառում է արել, կարող եմ տալ Facebook-յան գրառում է արել, խոսել է, որ իր ուղությամ գնդակներ ուղելու մասին են խոսում, հիմա իրավապահների կողմից չկա արձագանք, դա ճիշտ համարում է, տեսեք, բացառված է, որ իրավապահների կողմից չլինի արձագանք, բացառված է, որովհետև եթե նույնիսկ հասարակ քաղաքացին զանգահարում է իրավապահներին, այդ զանգը ձայնագրվում է և պարտավոր են արձագանքել, արձագանքը լինի, ես վստահ եմ դրա մեջ, առավելևս որ ազգային ժողովի պատգամավոր է հայտարարություն արել, եւ կտեսնեք հետևանքը, որտեղ կրկնում եմ, ով ուզում է լինի որևիցե մեկի դեմ, չի կարելի սպառնալիք հնչեց, դա անընդհատ։ Պարոն Սիմոնյան, ինչպես ստացվեց, որ բարգավաճ